Քիմիոթերապիայի բաժանմունքը նաև բժշկական կենտրոնում գործում է շուրջ 7 տարի։ Բաժանմունքը հիմնադրվել է ֆրանսիահայ բժիշկների կողմից և աշխատանքային սկզբունքի հիմքում ընկած է եվրոպական ռուսկաբանության ներդրումը։ Ժամանակակից պրոտոկոլներից բացի, լավագույն դեղամիջոցներից բացի, քիմիոթերապիայի լավ արդյունավետության համար շատ կարևոր է նաև հոգեբանական գործոնը, այսինքն թե ինչ տրամադրվածություն կունենա պացիենտը բուժման նկատմամբ և բուժման ընթացքում։ Քիմիոթերապիան որպես բուժման միջոց ի սկզբանե մեծ հոգեբանական ծանրաբեռնվածություն առաջացնում հիվանդների համար, քանի որ բոլորին հայտնի է, որ մի շարք կողմնակի երևույթներով է ուղեկցվում, այդ կողմնակի երևույթներից բոլորից ամենահայտնին և թերևս ամենատհաճը դա մազաթափությունն է, որը հատկապես շատ ծանր է տանել կանանց համար։ Քիմիոթերապիայից առաջացող մազաթափության դեմ պայքարի համար ամբողջ աշխարհում տարբեր միջոցներ են փորձարկել և թերևս ամենաարդյունավետը, ամենավերջին տեխնոլոգիան, որը ստեղծվել է, դա բրիտանական Paxman համակարգն է, որի հիմքում ընկած է գլխամաշկի սառեցման տեխնոլոգիան։ Այսինքն հիվանդը քիմիոթերապիայի ընթացքում մի քանի ժամ տևողությամբ կրում է հատուկ սառեցնող գլխարկներ, որոնք գլխի մաշկը սառեցնելով թույլ չեն տալիս քիմիոթերապիային հասնել մազարմատներին, արդյունքում մազարմատները չեն վնասվում և մազաթափությունը կանխվում է։ Կախված հիվանդի մազի որակից և քիմիոթերապիայի սխեմայից, ընդհուպ մինչև 80% հավանականությամբ հնարավոր է լինում կանխել մազաթափությունը։ Այսպիսով այն կանայք, որոնք ունեն չարակ ուռուցքի խնդիր և ստիպված են լինելու քիմիոթերապիա ստանալ, դա կրծքագեղձի քաղցկեղի կապակցությամբ, ձվարանի քաղցկեղի կապակցությամբ և այլ չարորակ ուռուցքների կապակցությամբ հնարավորություն կունենա նաև բժշկական կենտրոնում քիմիոթերապիան ստանալ Paxman համակարգով, որը թույլ կտա ձեր սպահել այդ շատ դահաճ բարդությունից, ինչպիսին որ մազաթափությունն է։ Paxman համակարգի կիրառումը բացարձակ անվնաս է, ոչ մի կողմնակի երևույթներ չի թողնում և բնականաբար նրա կիրառումը թույլատրված է միջազգային առողջապահական կազմակերպությունների կողմից։ Իհարկե տեխնոլոգիան նույնպես կիրառելի է և արդյունավետ տղամարդկանց դեպքում, ցանկության դեպքում տղամարդիկ նույնպես կարող են քիմիոթերապիան անցնել այդ սարքավորման օգնությամբ։ Paxman համակարգը ամենաժամանակակից տեխնոլոգիան է քիմիոթերապիայից առաջացող մազադապության դեմ պայքարելու, նույնիսկ կարող եմ ասել, որ շատ զարգացած առաջադեմ երկրների ոչ բոլոր կլինիկաներում ունեն այդ սարքավորումը, և նաիրի բժշկական կենտրոնը լինելով առաջադեմ բոլոր ասպարեզներում շատ կարևոր է համարել կիրառել այդ տեխնոլոգիան իր հիվանդների համար, քանի որ ինչպես ասեցի, հոգեբանական գործոնը խիստ կարևոր է արդյունավետ բուժում ապահովելու հարցում։